Բարև բոլորին, դու գտնում եք ՍԲՏՎ ալիքում, այսօր շարունակում ենք մեր գոյատևումը մեր գյուղում, այսօր ես պետք է մի հատ բան անեմ, իհարկե ինձ թվում է բոլորդ արդեն գիտեք, նախորդ սերիաներից մեկում իմ տանտակ մի հատ տեղ գտանք, ու ես որոշեցի, որ այդտեղ պետք է մաքրեմ, սիրունացնեմ, ու հետո արդեն կորոշենք, թե ինչ ենք սարքելու, Համեր ձերի հետ ես դարակում ինչքան ավելորդ ապրանքներ կա, կոգտագործեմ դրա վրա, տեղ կազատեմ, ու այդքանը, նախ միատ նայենք տենանք սրա մեջ ինչեր կան, սա անցած տարվա նոր տարվանից է մնում, գրեք տերնամ ովքեր են հիշում, անցած տարվա միջոցառման համար, ինձ էին վստահել, այդ տոնածառը բանը զարդարելը, այս տակը ինչ մնացել է դրանք հա, ըհն, հիմա սա բերեք քանդենք, սա արդեն տեղավորենք դարակի մեջ, ու արդեն իջնենք ներքև, այս ներքևում իհարկե շատ գործ ունեմ անելու, լավա այդ ներքևի հատվածը գտանք, թե չէ, տունը մի օր փլվելու էր, որովհետև սաղ ընդեղ մամուրով լցված է, դե այստեղ էլ ուրիշ վերցնելու բան չկա, հա մեկ էլ կարելի է սա վերցնել, հնարավոր է պետք գա, այսքանը իջնենք ներքև, այստեղ էր, այս սեղան ինձ խանգարում է դնեմ այստեղ, իջնենք ներքև, Ու սա այսօր վերածելու ենք մի հատ հետաքրքիր բանի, դեռ հլը չեմ որոշել ինչ եմ ուզում սարքեմ, նախ բերեք այս շշերը բանը մի հատ հավաքենք, այս էլ սենց, սյո, այս դուրը, սա անցած անգամ չկարողացանք բացել ժողովուրդ, հլը մի հատ, Արագ լայքերը բանը դրեք, որ կարողանանք բացել, դավայ ժողովուրդ, ձեզ տենամ, թե չէ առանց ձեզ էսի չի բացում, դավայ ժողովուրդ, լայքերը դրեք, ստացվեց, սյո հասցրեցի, միջև դուրը փակվելը պետք է վերցնել, ես ինչեր են, այ, լավ պրծանք, քիչ էր մնում, մատներս մնար դեռան տակ, դե ներսում թղթեր մեղթեր էր, բայց դե դրանք հեչ, կարևոր էս գործիք վերցրեցինք, հուսով եմ տենց կարևոր թղթեր չեն, վերջում կնայեմ, եթե հետաքրքիր բան լինի ձեզ էլ կասեմ, այս շիշը մոռացել էի վերցնեմ, իվարկյան, լավ այս գործիքը գտանք, հիմա կարանք հանգիստ էս մամուրները մաքրենք սրանով, Ու վերջ անցան գործի մամուրները մաքրենք, տեսնենք ինչ ենք անում, դեռ հլը նորմալ մտքեր չունեմ, թե ինչ կարելի այստեղ սարքել, բայց ստեղ մի հատ բայց կա, ինչի ուզում ասի, հիշեցի, պետք է մի հատ բարձրանալ նախ վերև, այս բանը փակեմ, Որովհետև մարդ ես էլի, հանկարծ տուն մարդ մուրդ մտնի, չտենա էլի, դե չգիտեմ իմ տուն իհարկե ով կարա մտնի, բայց համենայն դեպս հնարավոր էլի, գանտենան պետք չի, թող սենց գաղտնի բան մնա, չնայած ասենք օրինակ եթե գյուղապետը բան լինեն, իրենց կարելի է էլի վստահել, Օրինակ չեմ մտածում, որ գյուղապետը իր տանտակ ինչ-որ կարևոր բան ունենար, ինձ դրա մասին չէր ասի, օրինակ, հաստատ կասեր գյուղապետը, կամ գրիպերը, չգիտեմ, բոլորն էլ կասեին, օրինակ են գրիպերն ու Հարութիկը իրանց լաբորատորիայի մասին ինձ ասեցին բան, այնպես որ իրենց կարելի է վստահել, բայց պետք չէ էլի, որ գյուղացիների շատերը իմանան, չնայած ավել լավա ոչ մեկ չի մանա, հետո որ պետք լինի բոլորին կասեմ, այնքան որ սա փակ մնա, այս վերևի հատվածում, ոնց որ
մի հատված այդ բոլն է գնում, հետո հող է, հետո քարեր են, ու այդ քարերը արդեն մամրակալել են, չգիտեմ ով ասրա սարքողը, բայց եթե այս հողերը վերևում չլցներ, հիմա այս քարերը մամուրի չէին վերածվի, լավա տունը չի փլվել, տունը հլը հեչ, պոլը ներս էր մտնելու, լավա կարողացան գտնենք, արա այս դուրը, հա, մոռացա գնամ են հատվածը նայեմ, այն օրը ասեցի թող մնա հետո, բայց ստենց չեմ հիշում ստե ինչեր կային, հիմա տես լույսը վերցնենք, առաջ գնանք, ա, ա, ես որտեից եկավ, արա յանտու ինձնից, այն կոմ գնա, հախ, արա, արա սարդը որտեից եկավ, արա գարա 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 փակվի, դավայ, վերջ, սարդը որտեից եկավ, ա, ինչ էի ասում, արդեն մոռացա էլ ինչ էի ասում, կարճ ասած հա, այս տունը սարքողը, նենց է սարքել, որ հող է լցվել էս ամեն ինչի վրա, որ ոչ մեկ չի մանա էլի սրա մասին, բայց դրա պատճառով ստեսաղ մամրակալել է, իհարկե եթե տանտերը ստեղ ապրեր, ու ինքը սրա մասին իհարկե գիտեր, այդ ժամանակ հա ինքը տիրություն կաներ, բայց եթե հիմա ուրիշ մարդ է ապրում, ուրեմն տունը պետք է քանդվի էլի, նախ սրա հարցերն էլ լուծենք, լավ ժողովուրդ, քանի որ մամուր քանդելը շատ երկար տևեց, ես քանդեմ ու նորից միանամ ձեզ, ահ ժողովուրդ, վերջապես ես բոլոր մամուրները քանդեցինք, համեմատաբար բոլորը, ու հիմա անցնենք արդեն բոլը բանը սարքելուն, ես քարերին բանին չեմ ուզեցել կպնեմ, ճիշտ ասած գործիքներ բաներ չկան, բայց նենց էլ չի, որ սրանցով ավելի սիրուն ա, ստե ինչ-որ տարօրինակ բան եմ էլի ուզում սարքեմ, որ ասենք էստեղ մտողը մտածի, թե երազա իրականություն չի, ու ասի հայը ինձ ա թվացել, տենց բան չկա, ու էլ չգա ստե, իհարկե դա ինձ չի վերաբերվում, ես պետք ա միշտ գամ ստեղ, բայց հլը դեռ չեմ մտածել ստե ինչ կարելի ա սարքել, եթե ինչ-որ առաջարկներ ունեք գրեք մեկնաբանություններում, ահան, պոլի հարցերն են լուծեցինք, շատ սիրուն ա ստացվել, ու տարօրինակ, մնաց էս հատվածներն էլ, արդեն էս տարբեր գույնզգույն բլոկները շարենք, ու տեսնենք, թե ինչ ա ստացվում, սկսենք նարնջագույնից, էս տարբեր հատվածներում շարենք, հա ժողովուրդ, այն ժամանակ բանի մասին էի խոսում, այս տանտիրոջ, տենց էլ չի իմացա, թե այդ ալկաշից առաջ ով ասեղ ապրել, ես ովքեր հիշում են, ինչ-որ մի հատ ալկաշ կար, դրա ձեռից եմ վերցրել այս տունը, 700 դրամով եմ առել ու մի հատ հեծանիվ եմ տվել, ինչքան հիշում եմ, ու այս տունը մնաց ինձ, ու հիմա ես եմ այս տան սեփականատերը ու այսօր էլ ներքևի հարկը այսպես ասած ռեմոնտ ենք անում, երբանիցը սենց նորոգման բան կահավորման մասին վիդեոներ չէի գցում, վերջի անգամ շրեկի տունն ենք ոնց որ կահավորել, հա մեկ էլ շրեկի տնից հետո խանութ ենք սարքում, խանութ իհարկե կարելի է ռեմոնտ անել բան, բայց հլը ինքան բաներ կա անելու, պետք է նոր տարվան մասնակցենք, նոր տարվա միջոցառմանը մասնակցենք, դրան պատրաստվենք, բան, ես որտեից եկել, հա ինչ է ասում, ես տոն օրերն էլ ինքան շուշուտ են գալիս, տարին անիմաստ բրծավ, ոչ մի բան չհասկացա ես տարվանից, չնայած լավ, հլը մի քանի օր կա, այնպես որ հլը ինձ թվում է էլի շատ բաներ կհասցնեմ անեմ, ստե ինչ-որ բույս ափսոս չի դառնում աճեցնեմ, ասենք օրինակ ես ծաղիկներից բանից դնենք սիրուն երևա, լավ, դրա հարցերը հետո կլուծենք, մնաց
Python բլոկներն էլ շարեմ ու վերջ, հա։ Դե հա, իսկականից մնաց էս Python բլոկներն էլ շարեմ ու վերջ։ Դե ժողովուրդ, ես արդեն էս Python բլոկներն էլ շարեմ ու նորից միանամ ձեզ, որովհետև սենց որ տեսնում եմ այդքան հետաքրքիր չի էլի նստել նայել, թե ոնց եմ ես սրանք շարում, համել վերջնարդյունքը այդքան հետաքրքիր չի լինի։ Ես սրանք էլ փայտ սարքեմ, արագ շարեմ ու նորից միանամ ձեզ։ Ինչ։ Ես մի հատն էլ դնենք ու վերջ։ Վսյո ժողովուրդ, այս սենց բան ստացվեց, մի քիչ տարօրինակ, բայց շատ սիրուն է երևում։ Գրեք թե ոնց է ստացվել, հնստել կարելի է սեղան դնել, հա ու չմոռանաք գրել թե ինչ կարելի է էստեղ անել, դե այսօրվա համար էլ էսքանը, շնորհակալություն, ցտեսություն։